Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ Ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Սեռական դաստիարակություն տալը այլասերում է։ Սեքսից խոսելը անդաստիարակություն, սեքսով զբաղվելը անբարոյականություն։ Երեխաներին էլ լավագույն դեպքում շարունակում են բերել արագիլները։ Չգիտեմ ինչու է այսպես։ Կարևորը մենք տանն այդ մասին չխոսենք մեր երեխաների հետ։ Դպրոցում էլ ասեն, տանը կարդացեք ու բացը լրացնեն փողոցն ու ինտերնետը, սեքսի մասին լեգենդները ներկայացնելով որպես օրինաչափություն։ Բաց թեման այսօր բացում է սեռական դաստիարակության թեման։ Այսօր մեր տաղավարում են հաղորդավարուհի Շակեն, բարի երեկո։ Ողջույն։ Շենգավիթ բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ Անահիտ Անանյանը, բարի երեկո։ Հոգեբան Լիլիթ Խաչատրյանը, Երևանի պետական բժշկական համալսարանի սեքսապաթոլոգիայի ամբիոնի վարիչ, սեքսապաթոլոգ Վրեժ Շահրամանյանը։ Բարով եք եկել։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շագե, շատ ուրախ եմ քեզ տեսնել, վաղուց չեմ հանդիպել։ Դու հայկական, չեմ ուզում լեգենդ բառը օգտագործեմ, բայց դու, Վրեժը ճիշտ է ասում, դու հայկական հերոստատեսության, սեքսուալ հերոստատեսության ծիծեռնակն ես եղել։ Ժամանակին բոլորը սպասում էին այն օրվան, թե սեքսը փոքր քաղաքումը իդեմս քեզ քո դեմքով ինչպես է տալու սեքսի մասին ինֆորմացիա։ Հիշում ես, չէ, ենթադրում եմ այդ օրերը։ Հիշել, իհարկե։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ինչու էր ըստ քեզ այդքան իրարամերժ սեքսը փոքր քաղաքումի վերաբերյալ կարծիքները։ Այն ժամանակ էլ մարդիկ սեքսով չէին զբաղվում, չկար սեքսուալ դաստիարակություն, դա կրկին անբարոյականություն էր համարվում։ Բայց ես նման բան չեմ ասի, որ իրարամերժ էին հաղորդման հետ կապված։ Մի գուցե մինչև այդ ինչ որ պատերազմ էր այտենց հայտարարված սեքսի դեմ, չգիտեմ ինչի, բայց ամեն դեպքում ես, թեկուզ իմ անձի հետ կապված, ես չեմ զգացել երբևիցե։ Դեռ ավելին ասեմ, ինձ շատ ոգևորում էին։ Իհարկե սկզնական շրջանում մի փոքր սենց վատ էի զգում, որովհետև սկզբում ինձ ոչ ոք չէր շնորհավորում։ Բոլորը ուղղակի ասում էին, «Ես ինչ այդ բառը չեմ ուզում օգտագործել դուխով», բայց հիմնականում ասում էին, «Ես ինչ համարձակ բան ես արել»։ Բայց մինչև այսօր անցել է որքան, մի 13 տարի, ես դեռ տենց ոգևորող, տենց լավ խոսքեր եմ լսում։ Վրեժ, դու այդ թիմի մի մաս ես եղել, այն ժամանակ նոր սկսնակ Վրեժն էր, ճիշտ եմ հիշում, չէ, որը իր հերուստատեսային կարիերան էր սկսում ու իրականում տալիս էիք գիտելիք այն ժամանակ։ Ինչու է միշտ եղել սեռական դաստիարակությունը չի կարելիների շարքում։ Գիտեմ, որ նաև ունեցել ես մի անհաջող փորձ, չէ՞, դրա մասին բավականին աղմուկ բարձրացավ։ Ինչի են ծնողները ընդդիմանում, տանը որևէ մեկը չի դաստիարակում, դպրոցում ասում են, ինչպես ասացի, կգնաք տանը կկարդաք, որևէ մեկը չի ուզում դրա մասին խոսել, երեխան էլ որտեղից է այդ ինֆորմացիան ստանում, փողոցից ու արդեն այլասերված տարբերակով, հիմա էլ ինտերնետից։ Ինչի՞։ Գիտեք, որքան էլ որ տարօրինակ է, բայց անցել են տարիներ սեքսը փոքր քաղաքում հաղորդումից հետո, և սեռական դաստիարակության վերաբերյալ մոտեցումը գրեթե չի փոխվել, չնայած որ հաղորդումը առաջինն էր որպես այդպիսին, որ համարձակորեն եթեր մտավ ու սկսեց խոսել սեռական կյանքից, սեռական դաստիարակությունից, սեռական խնդիրներից, և մի սերունդ մեծացավ, ովքեր որ հիմա մոտենում են ինձ, վստահ եմ ձեզ էլ, Շագեին էլ, և նշում են, որ իրենց պատանեկությունը սեռակրթության բոլոր հարցերը իրենք ստացել են այդ հաղորդումից։ Բայց վերաբերմունքը չի փոխվել, ինչու, որովհետև կարծրացած մտածելակերպ կա, թե սեռական դաստիարակությունը զրույց է սեքսի մասին,
թե սեռական դաստիարակությունը դասընթացը սեռական դիրքերի մասին եւ ձեր մտաբերած հիշատակած անհաջող փորձը հենց դրա վառ օրինակներից մեկն էր, երբ շուրջ 15 տարի առաջ, երբ ինձ հրավիրել էին դասընթացներից մեկ անցկացնելու, իդեպ միշտ առաջարկը եղել է իրենց կողմից, ինչքան էլ որ մենք որպես մասնագետ սրտացավ ենք մոտենում, առաջարկը միշտ հնչել է իրենց կողմից, հոգևոր ճամբարներից մեկն էր, եւ հրավեր էր, որպեսզի պատանիների շրջանում անցկացնենք սեռական դասընթաց։ Դե բնականաբար միշտ պետք է պարզել տարիքը, թե որ տարիքային խումբն է, որ հասկանաս նյութը ոնց մատուցես։ Բարեհաջող անցավ իհարկե, շնորհակալական խոսքերով, եւ մի տարի անց, որքան էլ որ տարօրինակ է այդ փաստը, մի տարի անց նոր ես ստանում եմ բողոք գրավոր տեսքով, որում համապատասխան մարմինների կողմից, որ մեղադրանք է եկել, որ սեքս վերնագրերն էլ միանգամից համացանցում հայտնվեցին, գիտեք ինչ արագությամբ սեքսապաթոլոգը հոգևոր ճամբարում սեռական դաստիարակության ժամանակ ցուցադրել է պորնոֆիլմեր։ Այդ պորնոֆիլմերը ոչ ավել ոչ պակաս իմ սլայդներն էին, բժշկական, որտեղ որ եթե սլայդը համարվում է պորնոֆիլմ, ես շատ ցավում էի դրա համար եւ միչեւ հիմա էլ նույնը կարող եմ ասել, պարզվեց, որ անձնական եւ ինչ որ նեղ խոհանոցային խնդիրների պատճառով մի տարի անց իրենք հիշել են, որ նման դասընթաց են անցկացրել եւ վստահ եք, որ այդ գործը հարուցողը սեռական ճիշտ կրթություն է ունեցել։ Այ ինձ համար հենց խնդիրը այդտեղից է գալիս, ովքեր են դրա մասին որոշում կայացնողները։ Անհետ վստահ եմ, որ դուք ունեք բազում փորձեր, երբ որ սեփական մարմինը նույնիսկ չեն ճանաչում, չափահաս մարդիկ, էլ ուր մնաց սեռական դաստիարակությունից տեղյակ լինեն։ Ես հիմա չեմ ուզում գունավոր պատմություններ պատմեմ, որը վստահ եմ, որ դուք ինձանից շատ գիտեք, որովհետև դա ձեր փորձից է գալիս, բայց դադարել եք զարմանալ զարմանալուց։ Վերջերս դա իմ ամենասիրելի խոսքերից մեկն է, ամեն անգամ աշխատանքի գնալուց եւ շփվելով, դե բնականաբար ես շատ մարդկանց հետ եմ շփվում, մեծամասնությունը ես կանանց հետ եմ շփվում, ավելի քիչ եմ տղամարդկանց հետ շփվում։ Տղամարդկանց հետ շփվում եմ զուտ այն առումով, որ կնոջ ամուսինն է կամ ինչ որ եղբայրն է, որը որ ինֆորմացիա պետ կամ ինչ որ մի բան, բայց ես ամեն անգամ, հատկապես հերթապահություններից հետո, ես միշտ ասում եմ, ես զարմանում եմ, թե ես ոնց եմ զարմանում։ Այսինքն, եթե խոսքը գնում է սեռական դաստիարակության մասին, եկեք մի փոքր հետ գնանք եւ հասկանանք, ինչից է դա գալի։ Այդ դուք ճիշտ եք նշում, որ երբ որ մենք 8-րդ դասարանում բոլորս գնում էինք դպրոց եւ գրքեր էինք ստանում, բոլորիս հետաքրքրում էր այդ սեռական դաստիարակության, այսինքն երբ որ մենք սկսում ենք մեր մարմինը ճանաչել, հա, եւ երբ կար այդ թեմաներն էլ, մենք անհամբեր բոլորս դե երեխաներ ենք, չէ՞, սպասել ենք, որ դա մեզ պետքա բացատրեն։ Ձեզ էլ են ասել տանը կկարդա։ Այո, հերթական անգամ երբ որ գնում ենք դասի, մեզ էլ նույնպես բացատրում են, որ մենք դա տանը պետքա կարդանք։ Տանը բնականաբար բոլորն են կարդացել եւ վստահ եմ, որ առաջին օրը, երբ որ գիրքը ընկել է իրանց ձեռքը, ես շատ լավ հիշում եմ, հասկանալի, այո, ես շատ լավ հիշում եմ պատանեկան տարիներին, կային մի շարք հրատարակչություններ, որ մուլտիպլիկացիոն ձևաչափերով նկարագրվում էր, եւ ես շատ լավ դասախոս ունեի պրոֆեսոր, երբ որ անցնում եմ մանկաբարձություն գինեկոլոգիա, մենք ամենամեր վերջին թեման, որով մենք ամփոփում ենք մեր մանկաբարձություն գինեկոլոգիա մասնագիտական եւ ընդհանրապես դասախոսությունները, հենց այդ սեռական դաստիարակության մասին էր, որը տևում էր ընդամենը 10 րոպե։ Լինելով նաեւ համասանում էր վերջին տեղում։ Այո, 10 րոպե էր տևում, որովհետեւ ինքը միշտ շեշտում էր, որ թե դուք բժիշկ եք, ապա գա բժիշկ եք եւ դուք այդ ամեն ինչը պետք է իմանաք, դուք պետք է կարդաք։ Որտեղից, եթե դպրոցը չի տալիս։ Բնականաբար, դպրոցը չի տվել, ծնողին չես հարցրել, ընկերուների շրջապատում այն ինչ գիտեն, ինչ որ մանրամասն չես կարող հարցնել, որտեվ ուրիշ ձև է դաստիարակվում, բայց դա էլ է, չէ՞, աղավաղված գալիս։ Մեկը մի կերպ է հասկանում այդ ինֆորմացիան ու սկսում է փոխանցել այնպես, ինչպես հասկացել է, ու գլխավորը հիմնականում կորում է այդ զրույցների ժամանակ, երբ հասնում է օրինակ մեզ։ Բայց հիմա ուզում եմ ստեղ ասել, բայց ներկայումս հիմա
Մի որոշակի տոկոս չեմ կարող ասել, որտեվ ես ստատիստիկ ոչ մի տվյալներ չունեմ։ Ահա։ Երբեմն հանդիպում են աղջիկներ, կանայք, որոնք բավականին գրագետ են այդ հարցում, եւ կարող եմ ասել, դաստիարակված են այդ հարցում։ Որտեղից հարցրել եք ունեն այդ գրագետը։ Սեքսը փոքր քաղաքում։ Մի գուցե բոլորս ենք նայել այդ հաղորդումը, ոչ ոք չի թաքցնում դրա մասին։ Հաճելի է լսել դա հատկապես։ Միգուցե ինտերնետից, միգուցե ինտերնետից, միգուցե հետաքրքրությունից, միգուցե չեմ կարող ասել։ Ուղղակի մասնագիտական առումով ինձ դա չի այդքան հետաքրքրել, որ հարցնեմ, ախր որտեղից այդքանը դուք գիտեք։ Բայց երբ որ սկսում են խոսել ու դու հասկանում ես, որ իրանք դա գիտեն, արդեն հաճելի է իր հետ շփվել։ Լիլիթ, Ֆրեյդը բոլոր խնդիրների հիմքում սեռականության ականջներն էր տեսնում։ Այո։ Ու կարող ենք այդ նույնը այսօր պնդել, որ շատ խնդիրներ հենց մեր իրականության մեջ սեռական դաստիարակության բացակայության պատճառով է որ գալիս է։ Եվ ներընտանեկան շատ խնդիրներ, եւ այո, հոգեհուզական, առողջության, գրավչությունը հասկանալու համար, այո, սեռական խնդիրները բավականին մեծ տեղ են զբաղեցնում։ Որովհետեւ տեսեք, երբ որ հատկապես սեռահասունացման փուլում արդեն հորմոնալ փոփոխություններ են տեղի ունենում դեռահասների մոտ, եւ իրենք չեն կարողանում այլևս զսպել այդ էներգիայի հոսքը, եւ տարաբնույթ ցանկություններ է սկսում առաջանալ, տագնապի զգացումը, սեփական մեղքի եւ ամոթի զգացումը սկսում է խորանալ, եւ դա պրոյեկտվում է տարբեր այլ հարաբերությունների վրա, որի հիմքը այո սեռական հոգեկրթվածության պակասն է, եւ դեռահասը չի կարողանում այդպես էլ տարանջատել իր իրական ցանկությունը, երևակայական ցանկությունը, իրական հարաբերությունները եւ այն հիմնական պրոբլեմային աղբյուրը, որը որ ինքը զգում է, որտեղ է թաքնված։ Երբեմն տեսեք, ես նույն դեռահասների հետ երբ որ աշխատում եմ եւ նույն պարզ հարցերը ծնողների հետ եմ քննարկում, արդյոք երեխան ունի սեռական կրթություն, որևիցե ինչ որ մի բան բացատրել եք, տղա երեխան չէ, որ մարմնապես ինքը փոխվում է, փոխվում է սեռական օրգանների ձևը, գույնը, ամեն ինչ փոխվում է, եւ ինքը այդտեղ տագնապ է, չէ սկսում ապրել, եւ ունի էներգիա, որը որ ուզում է ինչ որ մի ձևով պարպել, ինչ որ ասում է, բայց ես ոչ ամոթ է, կլինի դուք բացատրեք դրա մասին։ Կանչում եմ հորը, օրինակ, եթե տղա երեխայի հետ եմ աշխատում, փորձում եմ հոր միջոցով, հա, ինչ որ բաներ հասկացնել, որ ինքը խոսի գոնե երեխայի հետ։ Խնդրում եմ, էլի ասում եմ, դուք հարեք դա։ Այո, իհարկե։ Ախորը ծնողները ինքները կարիք ունեն ընդհանրապես սեռական, սեռապես կրթվելու։ Հասկանու՞մ եք, մենք պետք է կարողանանք սերում սերապես կրթենք, որ առողջ սերունդ հետո ունենանք։ Ծնողները հավատացեք, խուսափում են, որովհետև իրենք շատ հարցերին չգիտեն։ Երբեմն, երբ որ զրուցում եմ, հասկանում եմ, որ իրանց համար զուտ ուղղակի ֆիզիկական վարժություն է։ Բայց գիտեք խնդիրը որն է, որ իսկապես տարիներ են անցել եւ այսքան ինֆորմացիա տարածվել է, միևնույն է, որևիցե բան չի փոխվել։ Նույն մամաների հետ էլ, երբ որ խոսում եմ, ասում, աղջիկ երեխայի մասին է, հա, խոսքը, նույն դաշտանային ցիկլի մասին որևէ ինֆորմացիա տվել եք, ասում է, շատ ամոթ է, ես ուղղակի դա չեմ կարողանալ, եթե հնարավոր է դուք խոսեք։ Եվ շատ մեծ ամառություն է գալ։ Եկեք այսպես ասված լինեն, հավատացած, վստահ եղեք, որ կկարողանան։ Իդեպ, եթե կարելի է մի բան։ Ես ուզում եմ ներողություն, կարող է ձեր շատ անձնական դաշտ եմ գալիս։ Ձեզ ո՞նց են բացատրել ձեր տարիքում։ Անայտի դեպքում հասկացա։ Ձեզ ո՞նց են բացատրել։ Օրինակ, ես դա իմացել եմ դեսիս դենից, եթե այսպես կարելի է ասել, եւ շատ աղավաղված էր ինֆորմացիան, եւ իսկապես ունեի շատ անհանգստություններ, շատ հարցերի անպատասխաններ։ Շատ հարցեր անպատասխան էին մնացել, ես հավաքում եմ եւ այդպես էլ չստացա, մինչեւ կրթություն, արդեն բարձրագույն կրթություն ստանալու տարիներին, ուղղակի հասկացա ինչ է տեղի ունենում եւ ինչու է այդպես։ Կիսատ մնացած ինֆորմացիա էր, բայց նույնը ես չարեցի իմ տղա երեխայի հետ։ Ես հիմա իմ տղան 15 տարեկան է եւ համարում եմ լիարժեք սեռակրթված, եւ ամեն օր, երբ որ ինքը տուն է գալիս, ծիծաղում է հասակակիցների վրա, ասում ամամ, գիտես, այսպիսի հարցեր ու իրենք չգիտեին դրա պատասխանը, կամ գիտեին աղավաղված ձևով, ես իրենց պատասխանեցի ճիշտը, բացատրեցի ճիշտը, հպարտության զգացում ունի եւ ինքը շատ հանգիստ է, հոգեպես շատ հանգիստ է, շատ ինքնավստահ է, շատ հպարտ է, որ ինքը ունի
այդքան ինֆորմացիա։ Բայց այստեղ շատ կարևոր բան Շագեն ասաց, տեսեք, դուք գնացիք սովորելու այն տարիքում, որտեղ ինֆորմացիան ստացաք։ Շագեն ասաց մի շատ կարևոր բան. Այդ տարիքում ձեր փոխարեն մնացած նամուսնանում են ու սեփական մարմինը չճանաչելով արդեն փորձում են հղիանալ, սկեսուրն է ինչ որ տարօրինակ խորհուրդներ տալիս ու վերջում հայտնվում են արդեն խնդիրներով, քուչ են անում, հա, զույգերի անկողնում ու խնդիրները։ Ես ներողություն եմ խնդրում, իրականում իմ պարագայում ես երևի թե եւ իմ շրջապատի հասակակիցներս մեր հասարահասունացման այդ տարիքի շրջանից մի փոքր ավելի փոքր, մենք այդ ինֆորմացիան բոլորս ունենք եւ կոնկրետ իմս ես իմ ծնողից եմ լսել, այսինքն ինքը ինձ դա բացատրել է եւ չեմ ասում շատ մանրամասն եմ բացատրել, իհարկե ես հետո համասարանում հասկացա, որ process-ից հետո որ ֆունկցիա եւ այլն ոնց է այդ process-ը տեղի ունենում, բայց ես տեղյակ էի դրա մասին եւ ինձ ուղղակի ընդհանրապես մի բան էին զգուշացրել, որ եթե լինի տեղյակ կպահես, ուղղակի տեղյակ կպահես ու վերջ։ Նույնը եղել է իմ աղջիկա պարագայում, եւ քանի տարեկան է։ Իմ աղջիկը 25 տարեկան է։ Այո, ինքը ամուսնացել է վերջերս։ Ու ասեմ ձեզ, նույն իմ աղջիկա պարագայում ես նույնպես ոնց որ իմ մայրս է ինձ բացատրել, բայց ավելի հասուն եւ գրագետ ձևով եմ բացատրել, հաշվի առնելով որ ես բժիշկ եմ եւ մանկաբարձ գինեկոլոգ եմ, ավելի մի քիչ կարող եմ ուրիշ ձև բացատրել, նույն չեմ ասում հարցերը ընդհանրապես, բայց կան բաներ, որ ես ուղակի իրան ժամանակի ընթացքում հարցրել եմ, արդյոք դու ինձ հարց ունես տալու, որը քեզ դա պետք է, ավելի լավ է դու այդ հարցը ինձ տուր, ես քեզ կպատասխանեմ, քան այսօրվա դարում, որ մենք ապրում ենք 21-րդ դարում եւ ինտերնետում կարդում ենք այնց հետաքրքիր հարցեր եւ մոտ 150-ից 450 պատասխաններ, որ ցանկացած բժիշկը, այո, ցանկացած բժիշկը, որ կարդում է պատասխանը, ուղղակի երբեմն ուզում եմ պատասխանեմ, բայց ինձ թույլ չեմ տալի, որտեղ գիտեմ եւս մի 150 ինձ այնպես պատասխան կտան, որ անիմաստ իրականում տեսեք, մենք ամբողջ պացիենտը գա ինձ մոտ, դեմ արդեմ նստի, իր սկիսուրի տալի, տեխոր կնոջ եւ մնացած բոլորների հետ, եւ ես բացատրեմ իրականությունը, որի մի մասը հասկանա, մյուսը չի հասկանա, բայց հասկացողները հիմա մի քիչ շատ են։ Հիմա մեր եթերում փոքրիկ դաթար է, իսկ այդ դաթարի ընթացքում խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, արդյոք այն ինչ մենք տալիս ենք այս թեմայով մեր երեխաներին, բավարարեք, ձեզ ինչպես են դաստիարակել եւ ի վերջո դուք որ տարբերակն եք ընտրում, լռելու թե խոսելու։ Թեման բաց է, մենք կվերադառնանք քիչ անց։ Սեղմեք Joinco Chak-ը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին եւ տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում։ Բացառիկ լուսանկարներ եւ տեսանյութեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում։ Գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին։ Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ինչպես հայտնի է, Սովետում սեքս չկար, բայց թե ինչպես ծնվեցին հաջորդ սերունդները, պատմությունը լռում է։ Հայտնի է մի բան, այդ մասին խոսելը ամոթ է մինչև այսօր։ Թեման բաց է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար շարունակելու համար։ Լավ, եթե մենք թողում ենք այդ սեռական դաստիարակությունը ամաչելով, գիտելիք չունենալով, տարբեր պատճառներով թողում ենք փողոցի ու ինտերնետի վրա, ի՞նչ ենք դասյարակելու, հետո այդ ագրեսիվ, սեքսուալ անառողջ ֆանտազիաներ ունեցող հասարակությունը, իրան ո՞նց է դրսևորվելու, ի վերջո
Սեքսուալ դաստիարակությունը միայն սեքսի մասին չի։ Այո։ Սեքսուալ դաստիարակությունը նաև ներքին էներգիայի մասին է, որը անբավարար լինելու պատճառով ամենատարբեր դրսևորումներն է ունենալու, ճիշտ է։ Այն, որ մենք հայոյանքներ ենք օգտագործում, եթե առաջ օրինակի համար եմ ասում, հա, տղաները պպզում էին դրսում ու նայում, հիմա այդ տղաները գուցե վեր են կացել կամ նույն ձև պպզած են ինչ որ միտեղ, մուտք են գործել ինտերնետ, այնտեղ են պպզել ու սկսում մեկնաբանել ու վիրավորել։ Դա մի հատ անվերջ process է, ուղղակի մեխանիզմները գործիքներն են փոխվել։ Փողոցը չկա, բայց կա ինտերնետը, որտեղ նույն այդ փողոցային լեքսիկոնն է։ Արդյոք սա բացի սեքսի պակասից, նաև սեռական դասյարակության պակասը չէ, որ բերում է մեզ սրան։ Սեռական խեղաթյուրված վարքի մասին եք դուք խոսում, այսինքն այո, այդ պակասը հանգեցնում է վարքային, հա, սեռական վարքային դեստրուկտիվ դրսևորումների, որ նույն դեռահասը կարող է օգտագործել տարբեր միջոցներ, նույն աղջիկներին գայթակղելու առումով, այսօր շատ տարածված է միջազգային փոխհարաբերությունների ժամանակ աղջիկներին օրինակ ինտերնետային սեքսի են հրահրում, մերկ մարմինները աղջիկները նկարում ուղարկում են եւ տղաներով ամբողջությամբ հավաքվում են, սկսում են դիտել, խայտառակել, փախառակել այդ աղջիկան, դա էլ է աղավաղված սեռական վարքի մասին խոսում, կամ տարբեր տարաբնույթ հայախառն միջսեռային կոդեքսներ են ընտրում եւ սկսում են միմյանց հետ հաղորդակցվել։ Սա էլ է խանգարված։ Լավագույն դեպքում, եթե ավարտվի պարզապես նայել ուրախանալով, հետո սկսում են այդ աղջկան շանտաժ անել, այդ մեր լուսանկարները դառնում է ծաղրանքի առարկա, ու այդ թեման շարունակվա վրեժ։ Մենք այսօր ունենք վիրտուալ սեքսի բավականին, այսպես ասած, մեծ աճող թվեր ահագնացնող, որի պատճառը հիմքում էլի սեռական դաստիարակության բացթողումներն են, որքան որ տարօրինակ է դա հնչում, բայց այդպես է, որովհետև այն մարդիկ, ովքեր որ սեռական դաստիարակության բացթողումների պատճառով խնդիր ունեն կապհաստատելու հակառակ սեռի ներկայացուցիչների հետ, իրենք այդ ամեն ինչը շատ հեշտությամբ հայթայթում են համացանցում վիրտուալ սեքսի միջոցով։ Սրա ակունքները եւս էլի գալիս են վաղ մանկական հասակից, երբ որ բաց սեռական դաստիարակության բացթողումների պատճառով մենք հետո ունենում ենք արդեն սեռական շեղումներ։ Ոչ, վիրտուալ սեքսը որն է, չաթ ռուլետները, որտեղ նրանք հանդիպում են ու իրար մեր կարմիններ են ցույց տալիս, հա, ինքնաբավարարման սպառվում։ Սկզբում անմեղ թվացող ընդհանրը մեր նկարներն են, հետո դրանից հետո կենացները արդեն ավելի քաղցրանում են, թեժանում են, արդեն վիրտուալ կապի մեջ են մտնում մեկը մյուսին, խոսքերի, նկարագրական պատկերի միջոցով, արդեն հետո նաև վիդեո չաթերի միջոցով նաև մեկը մյուսին փորձում են այդպես վիրտուալ ճանապարհով բավարարել, որը իր հերթին էլ հետո մի շարք այլ խնդիրներ ա բերում։ Էլի ակունքները գալիս են սեռական դաստիարակության բացթողումներից, իդեպ ասեմ, մենք դրա հետ կապված նաև ունենք մեր հետազոտությունները, որի արդյունքում պարզվել է, որ Հայաստանում նվազել է առաջին սեռական հարաբերության տարիքը։ Եթե նախկինում տղաները, որն է հիմա տարիքը, եթե նախկինում հիմա միջինը առաջին սեռական հարաբերության միջին տարիքը տղաների մոտ կազմում է 15.5 տարեկան, միջինը նախկին 17.5-ի փոխարեն, եւ աղջիկներին եւս էլի նվազել է առաջին սեռական հարաբերության տարիքը, միջինը կազմում է 17 տարեկան, նախկին 19 տարեկանի փոխարեն, միջինացված։ Պատճառներն ենք փորձել վերլուծել, պարզվել է, որ առաջին ինֆորմացիան իրենք սեռականի մասին ստացել են ոչ թե ծնողներից, այլ առաջին տեղում բնականաբար զբաղեցնում է համացանցը, պորնոֆիլմերը եւ մնացած այդ ամեն ինչ։ Հա, բայց դրան հակակշիռ ոչինչ չի արվում, առնվազն ես չեմ տեսնում, չեմ նկատում։ Եթե մի կողմից ինտերնետն է անսահմանափակ հնարավորությամբ եւ անսահմանափակ տգիտությամբ, որքան տգետ են ավելի ակտիվ են մարդիկ այնտեղ եւ ավելի հեղինակավոր են դարձնում իրենց կարծիքը, բայց միևնույն ժամանակ ընկերներ, դպրոցի վրա պետք է դնել այդ պատասխանատվությունը։ Այո, կարծում եմ առաջին հերթին ընտանիքը պետք է զբաղվի սեռական դաստիարակությամբ,
Նոր երկրորդ հերթը։ Իսկ եթե ընտանիքը չունի այդ գիտելիքը։ Իսկ եթե դպրոցում չկան մասնագետներ, դպրոցը համարայի դպրոցի չի կարող դասավանդել։ Բայց նույն է դասավանդողը, չի՞։ Գայուն նուրբ թեմա է, հավատացեք։ Մենք ինչեր ասես, որ տարբերակը, երբ որ այո ծնողները դա իրականացնեն, որովհետև երեխան այնուամենայնիվ վստահելի փոխհարաբերությունների մեջ է եւ նաեւ դերադիրքային առումով տեսնում է իր ծնողների միջ անձնային հարաբերությունները կին եւ տղամարդ, շատ ցանկալի է, երբ որ դա իրականացնեն ծնողները, բայց եթե ծնողները գիտելիք չունեն, գոնե որպես պետական կառուցեն, ամեն դեպքում փորձառության շրջան են հասցնել այդ ինֆորմացիան, այո, ես գիտեմ, որ դժվար է, նախ ասեմ իմ օրինակով։ Ես երբ որ հայտնվեցի սեքսը փոքր քաղաքում հաղորդման շրջանակներում, այնպես չէր, որ այտենց սեքսուալ գիտելիքներով ներեմ խուժել այդ հաղորդումը, անկեղծ եմ ասում։ Իհարկե ընտանեկան դաստիարակությունը կապ ուներ, իհարկե իմ փորձառությունը արդեն կապ ուներ այնտեղ, թե սխալվել եմ, ինչ-ինչ տարբերակներով, բայց այդ հաղորդման շնորհիվ անկեղծ եմ ասում, այնպես չի, որ հիմա եթե այդ սերունդը մեծացել իրոք այդ հաղորդման շնորհիվ, ես ինքս ինձ վրա եմ այսպես փորձարկում անում, ես այդ հաղորդման շնորհիվ բավականին գիտելիքներ եմ ձեռք բերել, հավատացեք, հետո իմ հետագա կյանքում ինձ ավելի հեշտ է եղել, ավելի զգոն եմ եղել, հասկացել եմ, որ միշտ ինչ որ բան անելուց առաջ պետք է միշտ հիշել հետևանքների մասին, հավատացեք, մասնագետների ձեզ շատ-շատ, թեկուզ մի փոքր բավականին ուշ նշեր, որ բայց ես բավականին գիտելիք, այսինքն ցանկության դեպքում կարող ես գոնե քո փորձառության, գոնե քո սխալների արդյունքում կարող ես գոնե նորմալ գիտելիք։ Ինձ համար մի հարց էլ կա, տեսեք, հիմնականում մասնագետները նախընտրում են կամ դա գուցե մասնագիտական է, օգտագործում են լեքսիկոն, որը շատերին անհասկանալի է, սովորական միջին կրթություն ունեցող մարդը չի հասկանում դա։ Կա այդ խնդիրը։ Եթե այնուամեն օրինակ եմ ասում, բժշկին, ով ում գիտելիքի մակարդակին պիտի իջնի, որպեսզի այդ ինֆորմացիան մատուցի ու ոնց։ Ես ձեզ շատ ուղիղ հարցեր եմ տալիս, որոնք ձեզ մոտ ժպիտ է առաջացնում, բայց դուք չեք կարող ժխտել, որ դա այդպես է։ Մարդուն, որին դուք տերմիններով բան եք բացատրում ու 3-4 աչքերով նա ձեզ նայում է, իհարկե չի հասկանում։ Չի հասկանում պարզապես։ Դուք հետո սկսում եք ինչ-որ ժողովրդական, ավելի փողոցային, կենցաղային լեզվով մարդուն բացատրել, որը որից հետո է։ Դա էլ է սեռակոչության տարստեյության, այո, տերմիները բացել, դրա այդ մեկտեղ էլ կարող ես մաչելի գոնե, չեմ ասում, շատ բժշկական տերմիններով, բայց կարող ես հա այդպես էլ սեռակրթել։ Մեր օրինակն առաջին անգամ մարդիկ հասկացան, ինչ է նշանակում օրինակ վաղաժամ սերմնաժայթքում, հասկացան ինչ է նշանակում օրինակ էրոգեն զոնաներ, ինչ է նշանակում, այսինքն բանը, ովքեր են բժիշկ սեքսապաթոլոգները, ինչով են զբաղվում։ Ինչով են զբաղվում սեքսապաթոլոգները։ Եթե մշուշապատ պատկերացումները շատ հաճախ խառնաշփոթ էին առաջացնում։ Օրինակ այլևս իմ ծանոթները չեն ասում սեքսով զբաղվել, օրինակ երբ որ ինչ որ մի բան ասում են, դե գնում եմ բանը, այտենց ուր սերական ինձ իմ ժամադրության։ Նույն սեքս ասվածը, օրինակ ինչպես բացատրել երեխային, ինչ պատմությունների միջոցով, ես իմ դիսերտացիան չունեն, ընտանիքները չունեն այդ դաստիարակությունը, իրենք իրենց մամաներ պապաներից չեն ստացել, դպրոցում նորից եմ ասում, տանը կարդացել են, չեն հասկացել, լավագույն դեպքում եմ ասում, կամ չեն կարդացել, որտեղ պիտի այդ թելը կտրվի, սկսվի դաստիարակվել առողջ սերապես կիրծ սերունդ, որը այն խնդիրները, որոնք դուք թվարկում եք, որոնք այսօր ուր նայում ես, դա է։ Գիտեք, պիտի սկսենք մանկապարտեզից իմ կարծիքով, որովհետև 3 տարեկանը եթե համարենք սեռային համացանցով եթե տալ մեր արած աշխատանքը, բավական երկար։ Խնդիրը օրինակ նաև դա է, որ այսօր համացանցնել է սահմանափակում այդ տեսակ հաղորդումները, որը որ զարմանալի YouTube-ի քաղաքականության մեջ
այլևս չի կարելի նման պրոդուկտներ հրապարակել։ Մանկապարտեզից սկսել։ Այո, մանկապարտեզից, որովհետև 3 տարեկանը համարվում է սեռային ինքնագիտակցության զարգացման տարիք, բուրըն տարիք, իհարկե 1.5 տարեկանից արդեն այնուամենայնիվ երեխաները հենց այդ հասակից սկսում են տարաբնույթ հարցեր տալ։ Ես ոնց եմ ծնվել, պապան, մաման իրար հետ ինչ են անում, գիշեր անկողնում։ Ես իմ դիսերտացիան գրելու ժամանակ կներեք, բայց հիմիկվա 90% երեխաները այնց այդ տարիքի այլևս այդ հարցը չեն տալիս, որովհետև իրանք շատ հստակ գիտեն, ոնց են իրանք ծնվել, որտեղ են իրանք գտնվել, ու եթե մեր տարիքի երեխաները, այո, արագիլը չի բերել, երբ որ մանկապարտեզում ես, կարող է ինչ որ հարցնեին, մենք գայինք տանը հարցնեինք կամ մեզ հետաքրքրեր, հետո չհամաչենք, չհարցնենք, հիմիկվա երեխաները եւ հիմիկվա սերունդը, խնդրում եմ, քավրիցի, իրանք շատ ավելի անաճան, այն ամենայնիվ ոչ, բավականին իրենք ինֆորմացիայի կարիք ունեն, գիտակցում են, որ փորիկի միջի ծնվել ենք, բայց մնացած մանրակրկիտությունների մասին իրենք հարցեր ունեն եւ ունենում են։ Եկեք խոսենք, մենք հիմա որ սենց գլոբալ խոսում ենք, մեր ամբողջ ազգը չի, որ սեռական դաստիարակությունը չունի։ Հավատացեք, բավականին մեծ մասը հիմա ունի այդ դաստիարակությունը եւ փոքր տարիքից դա ունի։ Շատ քչե չեմ խոսում ծայրամասային գյուղերի մասին, որ բնավ չունի, այո, բնավ չունի, բայց կան էլի գյուղա բնակ մարդիկ, որոնք ունեն այդ դաստիարակությունը։ Ոչ բոլորն են, որ այդ տենց կարծում։ Եթե իմ կարծիքը երբևիցե հաշվի կառնեն կամ մասնագետների կարծիքները երբևիցե հաշվի կառնեն, հա, ես գտնում եմ, որ սեռական դաստիարակությունը գոնե դպրոցի 10 տարեկանից պետք է սկսվի, չեմ ասում, անենց բացատրական աշխատանքներ տանեն կամ անենց դասեր, բայց մինիմալը գոնե այդ տարիքում պետք է իմանան։ Բայց տեսել եք ինչ են արել դպրոցական ծրագրում։ Ցավոք ոչ, չեմ էլ ուզում։ Հոնքը շտկելու փոխարեն աչքն են վնասել առողջ ապրելակերպի դասընթացի մեջ, որը ավակ դպրոցում է դասավանդվում, ներմուծել են սեռական դաստիարակության այս հիմնական թեմաները՝ հիգիենա, սեռավարակներ, հակաբեղմնավորիչներ, եւ այդ դասընթացը վստահել են ֆիզկուլտուրայի ուսուցչի։ Հայտնի ֆիզկուլտի թեման է սա դեռ։ Այո, ֆիզկուլտուրա։ Եվ ես ասեմ, օրինակ նշեցիք, որ դուք հիգիենայի մասին, չէ՞, դա իմ ամենացավոտ թեման է իմ մասնակցության մեջ, իրոք եմ ասում, դա իմ համար ամենացավոտ թեման է։ Փորձեն գոնե 2 տարեկանից, եթե չեն կարում իծնե, դա անել, հա՞, գոնե դասիրակեն իրանց երեխանին այդ հիգիենայի մասին ասված խոսքը։ Թե տղաների մեջ եմ ես դա նկատում, թե աղջիկների մեջ եմ նկատում, եւ թե մեր տարիքի կանանց մեջ եմ նկատում, երբեմն ուղղակի իմ դասիրակությունը թույլ չի տալի, իհարկե ասում եմ դա, ես դա ասում եմ, բայց շատ մեղմ եմ ասում, ես ինչ որ մի բան, որ բժշկական տերմինոլոգիայով ասենք, ուլտրաձայնային հետազոտության պատասխանը, որ կարդում են իրանց համար ճապոներեն լեզվով գալիս են, սենց նայում են, ես փորձում, եթե կարդում եմ ու փորձում եմ բացատրել իմ մասնագիտական լեզվով, ինչ որ բաներ են հարցում, ասում ոնե քսա ի՞նչ ա գրած, երբ որ նայում եմ իրանց աչքերի մեջ եւ մոտավորապես սովորաբար դա հարցնում են ավելի ավակ սերունդները, հա, նայում եմ աչքերի մեջ ու հասկանում եմ, ես ինչ որ խոսում եմ իր համար, դա չիներեն այբուբենա, ասում լավ, դա դադարացնում եմ եւ ասում լավ, հիմա եկեք խոսենք ձեր լեզվով, այսինքն ավելի մաչելի եմ դա բացատրում, բայց ես ուզում եմ գոնե մի օր, չգիտեմ երբ կլինի, դա որ թվականը կլինի, որ սկսած հենց իսկ առաջին ճիճից գոնե 99% մարդիկ զբաղվեն իրանց հիգիենայով։ Սեռական հիգիենայի մեջ ես ուզում եմ ավելացնել նաև, օրինակ, այն հիմնական կոմպոնենտները, որոնք որ ծնողները շատ սխալ օգտագործում են երեխա այդ ծնող հարաբերությունների մեջ, երեխային անկողնու մեջ քնածնելը, սա էլ է սեռական հիգիենայի մեջ մտնում։ Ծնողների անկողնու, այո, ունեցել եմ դեպքեր, որ հայրը, օրինակ, 2.5-3 տարեկան աղջիկ երեխայի հետ մերկ լողանում է,
Սա էլ է սեռական հիգենիայի կոմպոնենտ, որը որ չի պահպանվում։ Տղային քնածնում են մոր մայրը մեջ, այո, անցնալուցված մայրը տղային քնածնում է իր կողքին, կոպիտ սխալ է դարձյալ, չի կարելի։ Դրանք բոլորը այնքան շատ են օրինակներ, պարոն Մուրադյան, խոսվեց ծնողները պետք է անեն, ծնողները գիտեք ոնց են սկսում դաստիարակել, իրենց մեթոդով էլի սեռական դաստիարակության, տղան հենց արդեն դառնում է սեռահասուն, մեծ մասը մտածում են, տանեն աչքերը բաց են, տղայի տանում բացում են, փորձում են բացում են, հետո այդ տղա երեխան բազմաթիվ հոգետրավմաներով եւ լուրջ հետո խնդիրներով մտնում է կյանք ու սկսում խուսափել սեռական կյանքից, որովհետեւ իր առաջին փորձը եղել է այդպես տենց ստիպողը աճերը դեռ ավանդական ձևերով են բացում։ Չէ, ստիպողը պարտադրողական։ Այո։ Այսինքն ավանդական ձևերով սեռահասուն պատանի տղային տանում են մարմնավաճառի մոտ, ով որպես պարտականություն։ Այո, կատարում։ Եվ գիտեք ինչ ձևով, որ հələ տեսնենք, կարծես մարտահրավերի նման մի բան են նետում տղայի առջև, տեսնենք ոնց է տակից դուրս գալու։ Ու հետո մենք հետո ստիպած ենք լինում արդեն բուժել այդ դեռահասի բոլոր այդ խնդիրները, որովհետեւ իսկ այդ դեռահասը որտեղից գիտի ինչ պիտի անի։ Այդ չգիտի։ Չգիտի, լավա։ Ես վստահ չեմ, որ չգիտի։ Ես գիտեմ, որ գիտի, որովհետեւ նայել է այն մեծերի համար նախատեսած կինոնկարները, հա, որոնք այլասերված պատկերացում են տալիս հենց նույն սեքսի մասին, եւ ինձ թվում է, որ մարդկանց մոտ շատ դեպքերում հենց այդտեղից է գալիս խնդիրը, որ իրենք էկրանի վրա ցուցադրվող տեսարանի նման չեն կարողանում լինել, եւ կոմպլեքսները տեղից ծնվում են, սկսած սեռական ակտի տևողությունից, որտեղ այդ ֆիլմերում անսահման երկար մատուցվում է սեռական օրգանների չափերը, որ իրենք համեմատում են, տեսնում են իրենց կարծելով խնդիր ունեն այնինչ դա ընդամենը ֆիզիոլոգիական առանձնահատկություն է, եւ մնացած ամեն ինչը, այսինքն սեռական դաստիարակությունը այստեղ ընդամենը փոխարինվում է այդ պորնո հոլովակներով, որով եւ մտածում են դե ինքը երևի նայած կլինի, տանենք թող արդեն փորձի։ Եթե դուք կարծում եք, որ շրջապատում այս համատարած ատելության խոսքը, ագրեսիան, հայերյանքները շախտալը կապ չունեն սեռական դաստիարակության հետ, ապա մեղմ ասած սխալվում եք։ Թեման շարունակում է բաց մնալ, մենք կվերադառնանք դադարից հետո, հեռու մի գնացեք։ Սեղմեք Join Coach-ը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մարդիկ ընտանիք են կազմում բացարձակ տեղյակ չլինելով իրենց մարմնից։ Երիտասարդները անկանոն սեռական կապերի մեջ են մտնում բոլորովին անպատրաստ, շատ վտանգներ անգամ առանց գիտակցելու։ Թեման բաց է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հարգելի հյուրեր։ Ուզում եմ վերջին մեր մի քանի րոպեները օգտագործել շատ ավելի արդյունավետ։ Գուցե նաև մեր հեռուստադիտողը, ովքեր դեռ չեն փոխել ալիքը, քանի որ չեն կարծել, որ ամոթ է նայել այս թողարկումը, որովհետև ես նույն Շագեի ծրագրից հիշում եմ, որ մարդիկ ծնողները չէին կարողանում խոսել, միացնում էին ծրագիրը, որ երեխան լսի առնվազն ֆիլտրած մասնագետի ինֆորմացիա, դա էլ կար, շղթել չեմ կարող։ Ինչ կերպ պիտի լինի այդ սեռական դասյարակությունը։ Մենք անթատ ընդհանուր առմամբ խոսում ենք, բայց ձեզանից որպես մասնագետներ կամ պարզապես փորձառու մարդկանց ուզում եմ լսել, ինչ պետք է անենք, որ մենք ունենանք առողջ սերունդ, որովհետև դա առողջության գրավականներից մեկն է, առավել եւս հոգեբանական։ Խնդրեմ վրեժ, ձեզանից եմ ուզում սկսել։ Առաջինը պետք է լինի անպայման իրազեկում բարտադրել։ Որտեղ։ Մենք պետք է ինչ-որ մի սերունդից սկսենք, այսինքն այդ սերունդը ընդունենք, թե այս սերունդն է, ավակ ծնողներից սկսենք, որտեվ ծնողն է ընտանիքում դաստիարակում երեխային, եւ բնականաբար առաջին իրազեկումը պետք է լինի, որքան էլ որ դա տարօրինակ է հնչում, բայց դարձյալ են վերականգնելով հին ու բարի հավանդույթներ, այսինքն հաղորդում պետք է լինի, որպես այդպեսին, որտեղ մասնագետները կարող են հնարավորություն ունենալ տալ ոչ թե սիրողական ինֆորմացիա, այլ տալ են ինֆորմացիան, որը պետք է, կրթական հաղորդում։ Այսօր
բոլոր հերոստալիկները ունեն ներողություն ճաշ եփելու հաղորդում, որը երևի թե շատ ակտուալ է։ Բժշկական եւս։ Բժշկական եւս, բայց ընտանիքի ամրապնդման, սեռական առողջության, ամուսնության առողջ հիմքերի կառուցման միտված հաղորդաշար ցավոք չկա։ Այնինչ որ եղել է, մնացել է անցյալում։ Ենթադրենք հերոստատեսությունը չկա, հերոստատեսությունը կոմերցիոն կառույց է, որը կարող է ունենալ, կարող է չունենալ։ Դա նշանակում է, որ եթե հերոստատեսությունը ճաշ եփելու ծրագրեր ունի, պիտի ռեստորանները փակենք, կամ տանը որևէ մեկը չպիտի պատրաստի, որովհետև հերոստատեսությամբ կպատրաստենք, էլի։ Եթե մենք կարևորում ենք այս դեպքում, պետք է վերջիվերջո հասկանանք առաջնայինը որն է։ Տեսեք, այսօր մենք չհասցրինք խոսել դրա մասին, ամուսնալուծությունների թիվը աճել է։ Ամուսնալուծությունները շատացել են, ամուսնությունները քչացել։ Էլի հիմքում մեծ չափաբաժին է։ Ես հիշում եմ, որ այլ թողարկման մեջ դրա մասին արդեն մեծ չափաբաժին է դարձյալ սեռական, էլի սեռակրթության բացակայությունը։ Մենք պիտի մի սերնդից սկսենք, այսինքն ծնողներին կրթենք, որպեսզի իրենք ընտանիքում սկիզբը սկսեն, որտեղ երեխան պիտի այնուամենայնիվ տանը լսի իր ծնողներից գոնե էլեմենտար բաները։ Հա, հասարակ հարցերից սկսած հագուստի ճիշտ ընտրությունը, խաղալիքի ճիշտ ընտրությունը, վարքագծի ճիշտ յուրացումը իր սեռին համապատասխան սեռադերային վարքագծի, հետո նոր գա դպրոցը։ Դպրոցում այդ դասընթացը պետք է լինի սկսած փոքրիկ թեմաներից, ոչ ոք չի ասում յուրացնել Ֆրանսիայի կամ Գերմանիայի օրինակը եւ սեռական դաստիարակությունը վերածել պահպանակի օգտագործման դասընթացի, ոչ, հասարակ թեմաներից կինը ինչպիսին պիտի լինի, տղամարդը ինչպիսին պիտի լինի, պարտականությունները, կամաց-կամաց թեմաները զարգացնել ձնագնդի սկզբունքով։ Իսկ ինչով է վատ Ֆրանսիայի ու Գերմանիայի օրինակը, որովհետև եթե համենայն դեպս նրանք որպես երկիր շատ ավելի առաջադեմ են համարվում, քան մենք Հայաստանը, սեռական դաստիարակությունը սկսել կամ դպրոցում այն սովորացնել պահպանակը ինչպես պետք է օգտագործես, ու դա կոչել սեռական դաստիարակություն, դա քան դա սեռական դաստիարակություն չի, դա ընդհանրապես սեռական կյանքի մի ատրիբուտ է, որը մտնում է հակաբեղմնավորիչների մեջ, ինչպես պաշտպանվել անցանկալի հղիությունից։ Հետո ավակ դպրոցում արդեն հատուկ առանձին դասընթացներ լինեն դպրոցի հատուկ մասնագետների, հոգեբաններին ուղարկել վերապատրաստման, կենսաբանության ուսուցիչներին ուղարկել վերապատրաստ, ոչ թե ֆիզկուլտուրայի ուսուցչին, ով չգիտեմ ինչա դասավանդում ընդհանրապես, այդտեղ որտեղ շատ վտանգավոր է, տարիքը շատ խոցային է, խոցելի է, պետք է հասկանալ ինչպես է թեման մատուցում, եւ ընդ որում շատ կարևոր նաեւ թեմայի մատուցման ժամանակ առանձին սեռային տարբերակման մեթոդով անել աղջիկների հետ առանձին պարապել, տղաների հետ առանձին պարապել, եւ հահահիհի չդառնա եւ սկսեն երեխաները կրկին դա հումորի վերածել, ոնց որ դասի։ Անահիտ, ես լիովին համաձայն եմ, դպրոցի տարիքից պետք է սկսել, բայց քավրիցի պետք չի միանգամից սկսել հենց ինչ է սա, ինչ է նա, ինչ է նա, նախ պետք է մի հատ հասկանալ ինչ է ընտանիք հասկացողությունը եւ ընտանիքի մեջ ինչ է տղամարդու եւ կնոջ հետագայում արդեն մայր, հայր հասկացողության, հա, իրանց կշիռը այդ ընտանիքում։ Երբ որ փոքր տարիքից դու հասկանում ես եւ ծնվում ես նման մտնոլորտում, որ դու լիարժեք ընտանիքում ես ծնվել, դու ակամայից արդեն դաստիարակում ես բոլոր հարցերով, եւ երբ որ կան հարցեր, որոնք քեզ հուզում են, եւ դու քո մայրիկի հետ, այսինքն աղջիկը, տղան հայրիկի հետ կամ չգիտեմ, հարցեր են լինում, կարող ես հանգիստ շփվել այդ հարցի շուրջ, երբ որ քո մայրդ քեզ վերաբերվում է, ոչ թե դու իր աղջիկն ես, ամոթա չի կարելի, ես չանես, աչ չնայես, ձախ չնայես, ես տղային չնայես, այն տղային չնայես, իրանց մեջ դա կոմպլեքսներ է առաջանում։ Իսկ ամենախոցելի տարիքը իմ կարծիքով դա դեռահասության տարիքն է, հենց այն տարիքը, երբ որ սկսում են, չէ՞ որ բոլորը սկսում են ագրեսիվ դառնալ, փոփոխվում է իրանց ամբողջ, այսպես ասած, կազմվածքը, մեկը մի այլ կերպ է լինում, տղաները սկսում են ավելի կոմպլեքսավորվել, աղջիկները մի այլ կարգ են, հետագայում արդեն զարգանում մնացած ամեն ինչը, որ իրենք սկսում են ավելի բացվել։ Այն որ մի փոքր դրանից ավելի շուտ սկսեն բացատրել, որ գալու է տարիք, որ դու փոփոխվելու ես, որ եւ այլն ոչ թե միանգամից սկսել, այո, ճիշտ եք ասում, հերոստատեսությունով ցանկալի է նման թեմաներ քննարկվել, որովհետեւ կան շատ ընտանիքներ, որ կրեդոյա ընդհանրապես հնարավոր չի որևիցե թեմա շոշափել, եւ այդ ընտանիքի երեխաները ստիպված իմանում են հարևանից, ընկերներից, ընկերուհիներից, եւ քննարկվում է այնպիսի թեմաներ, որոնք ես որպես մանկաբարձ գինեկոլոգ
իրականում միշտ ասում եմ, զարմանում եմ։ Ու դեռ հարցը ինչ են իմանում, այ շատ կարևոր է նաև այդ հարցը։ Ինչ կերպ են իմանում։ Ինչ ուղղակի հետաքրքրում է այդ հարցը, որ իրենք տալիս են կամ այդ հարցի պատասխանը իրենք իմանում են։ Ուղղակի զարմանում եմ, ուր ենք հասել եւ ինչ հարցեր են քննարկում։ Դա պետքա չլինի, դա մի քիչ է մարդու դաստիարակությունից է գալի։ Ես կարծում եմ դպրոցական տարիքից կարելի է սկսել, բայց կարծում եմ նաև եւ հույսով եմ նաև, որ մենք մի փոքր մեր սերնդից սկսած արդեն, հա, մենք մի փոքր ավելի կրթված ենք եւ մեր երեխաները մեզանից ավելի կրթված են, իրանց երեխաներն ավելի կկրթվեն եւ այս հարցը հետագայում արդեն չի լինի այս sense global, ոնց որ հիմա ներկայումս կա։ Շագե, ինչ ես կարծում, դու ինչ պետք է արվի։ Իհարկե, հիմա այս տարիներին, այսինքն հիմա ես թեմայի մեջ չեմ, այտենց չեմ կարող, որ ոնց որ մասնագետներն են։ Քո հասարակական կարծիքն է։ Բայց իմ հասարակական կարծիքը, նաև այդ տարիների փորձը, մի բան կասեմ, որ ես համամիտ կլինեմ, որ դպրոցներում իրոք սկսվի տարիքային, ըստ տարիքի, դա համապատասխան գիտելիք, սկսած տարական ինտիմ մասերի հիգենայից։ Պետք է իրոք երեխաներին սովորացնել, այդ պատանիներին սովորացնել, որ շատ կարևոր է այդ հիգենան, շատ կարևոր է, երբ որ թարմ այդ մարմնի բուրմունքը ցանկությունը առաջացնում, իսկ հակառակը այդ քրտնարտադրությունը կամ փնթիությունը հակառակ բացասակ ազդեցությունն է թողնում։ Կարծում եմ շատ ընտանիքների ամուսնալուծության պատճառներից մեկն էլ այդ սեռական անհամատեղելիություն չէ, երբեմն սեռական անկողնում այդ ձախողումների հաջողականությունը, այնտեղ չգիտեմ, զուգընկերոջ հանդեպ տհաճությունը, այդ ամբողջը շղթա հայականն է։ Ես կարծում եմ, իրոք ժամանակն է եկել, դպրոցները պետքա վերանայեն այս խնդիրը, որովհետև էս այն հարցն է, որ պետքա այտենց դաժան դեմքով չզրուցել, ուղղակի պետք, որովհետև ինքը հաճույքի մասին է, ինքը սիրո մասին է, ինքը զրույցի մասին է, իր մասին պետքա խոսել սենց, ու պետքա խոսել նաև այտենց մեր այս սերունդի հետ, անպայման չի նստել ու խոսել հենց սեռական ակտից, ոչ, դու կարող ես ուղղակի ակնարկներով անել, հա, դու կարող ես քո տղա երեխային ուղղակի ամեն օր փոքրուց սովորացնել, որքո ներքնազգեստները միշտ պետքա խնամված, արթուկված լինեն, որ ամեն լոգանքից հետո դու պետքա թարմ նոր արթուկված շորեր հագնել։ Սրանք, ես ճիշտն ասած, անհարմար եմ զգում, որ այս աստիճան մանրանում եմ, որովհետև թվում է, թե սրանք բաներ են, որ յուրաքանչյուր մեկը պետք է իմանա, բայց լսելով մասնագետներին հասկանում եմ, որ ցավոք ոչ, ցավոք իրականում դրա մասին դեռ անհրաժեշտություն կա խոսելու ու երկար խոսելու։ Լիլիթ, ինչպես կավարտեք։ Եթե ընդունենք, որ սեռը առհասարակ մարդու անատոմիական կառուցվածքն է, հա, երբ որ երեխան ծնվում է, իսկ սեռային ինքնագիտակցության ձևավորումը եւ սեռադերային վարքը ձևավորվում է սոցիալական փոխհարաբերությունների համատեքստում, այսինքն ինչպես վերաբերվեցին ծնողները այդ տղա կամ աղջիկ երեխային եւ ինչպես ձևավորեցին տղա կամ աղջիկ կին կամ տղամարդ լինելու այդ զգացումը, ծնված օրվանից, այո, կարևոր է ծնողների մեջ ձևավորել ճիշտ դաստիարակության տարեր, թե ինչպես վերաբերվեն երեխային։ 3 տարեկանում, եթե համարենք սեռային ինքնագիտակցության բուրըն զարգացման փուլն է, այդտեղ մենք պիտի ունենանք որոշակի, այո, հստակեցում եւ 3 տարեկանը համարենք սեռային դաստիարակության սկիզբ, մանկապարտեզներից սկսած։ Նույն այդ հարցերին, ինչպես ես ծնվեցի, ինչպես են ամուսնանում, իրենք էլ են սիրահարվում, չէ՞, իրենց մանկապարտեզի ինչ-որ տղային, տղան աղջկան կամ սիրահարվում են դաստիարակին, մամային, պապային, ինչու ոչ, այդ տարիքային տարիքնա, որ շատ լսացած կլինեք, որ աղջիկ երեխան ասում է, ես ուզում եմ ամուսնանալ իմ պապայի հետ, տղան ասում է մամայիս հետ, սա էլ այդ հոգեհուզական կապի ձևավորման եւ տեղը զբաղեցնելու կոմպոնենտներն են, որի մասին ճիշտ բացատրություն պիտի ստանա երեխան։ Այո, ընտանիք, ծնողավարման կրթություն, ծնողավարման հատուկ դասընթացներ, տրեյնինգներ, թե ինչպես վերաբերվեն,
Մանկապարտեզներում հատուկ ուղեցույցներ, թե ինչպես այո երեխաներին ձևավորել, ինչպես տալ ճիշտ գիտելիք, դպրոցներում արդեն ավելի պլանավորված գիտելիք, որովհետև նույն դեռահասության տարիքում, երբ որ սկսում է սրվել արդեն այդ սեռային բուրըն զարգացումը, հորմոնալ փոփոխություններ անատոմիական, այդտեղ արդեն երեխան այն տակի փուլերում բաց թողնված է, կարծես թե աղավաղված ձևով սկսում է դուրս գցել եւ արդեն դեստրուկտիվ վարք է դրսեւորում, որպեսզի մենք չունենանք դեռ։ Շնորհակալ եմ բոլորին հրավերն ընդունելու համար ու անկեղծ խոսելու համար։ Մենք առնվազն այս հարցակում դա ենք փորձում անել ամեն շաբաթ։ Սպասում եմ ձեզ բոլորիդ կրկին, որովհետև այս թեման մեր հնարավորության սահմաններում մենք որքան կկարողանանք այնքան էլ շոշափելու ենք։ Իսկ մենք սկսում ենք այս մասին մտածել, երբ հերթական աննորմալ դեպքն է հանրային դառնում, քննադատում ենք, անիծում, մեղադրում, բայց արդյոք անում ենք ամեն ինչ, որպեսզի մեր երեխաներին զերծ պահենք վտանգից, թե ինչպես շատ հարցերում կարծում ենք, որ դա մի բան է, որ կարող է պատահել բոլորի հետ, բայց ոչ մեզ հետ։ Մեզ համար չկան փակ թեմաներ, հերթական թեման կբացենք հաջորդ շաբաթ։ Այսօրվա համար այսքանը։ Ցտեսություն։